Ara ցավը տանեմ հարևաններին կարը մեկ ճակուշտի ճախը երկու հատ մեխա խփում եմ տամը Գործի ժամանակ Գործի ժամանակ Հա երկու հատ մեխա խփում եմ տամը Լավ սպասի երկու րոպե սպասի Եվ այսպես մեղադրյալ դուք դատապարտվում եք 10 տարի ազատազրկման Ջուն Հարգելի հաճախորդներ ջան խնդրում ենք լողացեք նոր եկեք տոնավաճառ Ես վստահ եմ որ Ադելը չի, Ադելը չի, երթվի, չեմ երթվալու, երթվի Ադելը չի, Ադելը չի, չեմ երթվալու, Ադելը չի, մորը սարև Ադելնա, Ֆիլիպ Կիրկորովը իր վերջին հարցազրույցում պաշտոնապես ասաց, բե Վիտամինը կոմ, դիտեք այսօր ժամը 22:40-ին, շնթի եթերում։ Տոմսերի համար զանգահարեք 56-14-20 կամ այցելեք Պուշկինի 3-ա, Վիտամինը կոմ։